Այսօր մեզ է միացել տնտեսագետ Սոս Խաչիկյանը, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բերեք մի առանցքային հարցից սկսենք, որովհետև թարմ են տպավորությունները, դեռ Մակրոնի այցը շարունակվում է Հայաստան։ Եվրամիություն Հայաստան համաժողովը կունենա տնտեսական էֆեկտ շոշափելի։ Ես կարծում եմ առնվազն ռազմավարության տեսանկյունից եւ հեռանկարային գործիքակազմ ստեղծելու տեսանկյունից կունենա, բայց ռեալ տնտեսական էֆեկտն իհարկե կունենա այն պարագայում, երբ որ հնարավորություն ստեղծվի ունենալ հաղորդակցության ուղիներ, իսկ մենք գիտենք, որ հաղորդակցության ուղիների հարցը բավականին բարդ է եւ մյուս տարբերակը թվային ուղղությունը տնտեսության, այդ առումով մեր մոտ ինստիտուցիոնալ խնդիրներն են մի քիչ շատ, այսինքն բիզնեսի վերափոխումը դեպի թվային դաշտ կպահանջի երկար ժամանակ եւ բավականին շատ ռեսուրսներ։ Իսկ ռեալ տնտեսական էֆեկտ ինչ չափով կունենա, դա իհարկե կախված է մեծ չափով նաեւ տարածաշրջանային այլ գործոններից, ես նշեցի հաղորդակցությունը, բայց ոչ միայն հաղորդակցությունը, այլ նաեւ տնտեսական անորոշությունները, գործընկերային անորոշությունները բավականին բարդ փուլ է ապրում այսօր աշխարհի այդ առումով եւ համենայն դեպս ես կարծում եմ, որ անհրաժեշտ ժամանակ տրամադրելու եւ մեծ ռեսուրսներ տեղաբաշխելու դեպքում նոր դա հնարավոր կլինի։ Քաղաքական գործոնը դնենք մի կողմ եւ հասկանանք Եվրամիության ինչին է պետք Հայաստանը որպես տնտեսական միավոր։ Ես կարծում եմ որպես կապակցող օղակ նախ եւ առաջ կապակցող օղակ, որովհետեւ ոչ միայն Հայաստանը, այլ նաեւ ամբողջ աշխարհը այսօր ձգտում է դիվերսիֆիկացիայի։ Նախկին մոդելները գրեթե չեն գործում կամ գործում են մասամբ։ Նախկին արժեշղթաները, տնտեսական արժեշղթաները վերափոխման փուլում են։ Այդ վերափոխման փուլում ես կարծում եմ, որ Հայաստանի աշխարհագրական դիրքը դուք նշեցիք քաղաքականը, եթե մի կողմ դնենք, աշխարհագրական դիրքը դեպի Մերձավոր Արևելք եւ դեպի Կենտրոնական Ասիա, դեպի ասիական երկրներ, իհարկե այնպես չէ, որ միայն Հայաստանով կարելի է այդպիսի ուղիներ ունենալ։ Գիտենք, որ Վրաստանով կան բավականին լուրջ նախագծեր, Ադրբեջանով, բայց Հայաստանը որպես այլընտրանք բարդ աշխարհաքաղաքական տարածաշրջանում կարծում եմ դիտարկվում է եւ առնվազն այդ առումով որպես տնտեսական նոր արժեշղթայի մաս Հայաստանը կարող է դիտարկվել։ Ինչու են Ֆրանսիան առանձնանում եվրոպական երկրների մեջ Հայաստանի հետ հարաբերությունը։ Գիտեք, Ֆրանսիան պատմականորեն ունի, կարծում եմ, որոշակի առաքելություն այս առումով եւ բացի այդ հայ-ֆրանսիական հարաբերությունները լիարժեք, չգիտեմ, ինչ չափով տնտեսական, մենք տնտեսական մեծ ինտեգրացիա չունենք, բայց հայ-ֆրանսիական հարաբերությունները մենք սիրում ենք, ասենք, պատմական արժեքներ եւ այլը, նույնը ենթադրենք Ռուսաստանի հետ հարաբերություններում սիրում ենք ասել պատմական, մշակութային, նույնը կարծում եմ Ֆրանսիայի շրջանակում է եւ Ֆրանսիան այս առումով միգուցե ավելի մեծ հետաքրքրվածություն ունի Թուրքիայի Իրանի հետ հարաբերությունների համատեքստում, օրինակ Ֆրանսիան եթե դիտարկենք, նույն Իրանի հետ համագործակցության Եվրամիության եւ Իրանի հետ համագործակցության շրջանակում նույնպես Ֆրանսիան ուներ առանձնահատուկ դերակատարում։ Ես կարծում եմ, որ տարածաշրջանային հարցերի տեսանկյունից Ֆրանսիան ունի որոշակի առանձնահատկություն, կրկնեմ, միգուցե պատմական, միգուցե աշխարհաքաղաքական առումով եւ Ֆրանսիայի դերակատարումը Եվրամիությունը համարում է արդյունավետ։ Միակ առանձնահատկությունն այն է նախկինի եւ մեր օրերի համեմատ, որ Ֆրանսիան համարձակում է զենք մատակարարել մեզ։ Գիտեք, ոչ միայն Ֆրանսիան, այսօր Հայաստանը կարողանում է զենք ստանալ բազմաթիվ այլ երկրներից եւ եթե Եվրամիությունը դիտարկենք, Եվրամիության շրջանակում բոլոր երկրները չէ, որ կարողանում են զենք արտադրել։ Նույն Գերմանիան հզոր պետություն է, ինչպիսի կամ Մեծ Բրիտանիան, մենք գիտենք, որ զենքի առումով նրանք չունեն այն ենթակառուցվածքներ, ինչպես Ֆրանսիան։ Ֆրանսիան այդ առումով եւ միջուկային զենքի առումով միգուցե իհարկե սա անուղակի մեջբերում, բայց Ֆրանսիան Եվրամիության շրջանակում ունի որոշակի առանձնահատկություններ, կարծում եմ, եւ այդ առանձնահատկությունները հաշվի առնելով որոշակի հարաբերություններ է վերապահված տարածաշրջանային երկրներին։ Հիշենք Ֆրանսիա-Ադրբեջան հարաբերությունները նաեւ ինչու էր Ադրբեջանի հարաբերություններն այդքան շատ լարված Ֆրանսիայի հետ, Եվրամիության, ի տարբերություն Եվրամիության մյուս անդամ երկրների։ Միգուցե այստեղ կա աշխարհաքաղաքական
ինչ որ ռազմատեխնիկական հենք, որը հրապարակային չէ, բայց բոլոր դեպքերում Ֆրանսիայի առաջնահերթությունների շրջանակում այս տարածաշրջանը կարծում եմ մտնում է։ Երևանից Եվրամիության որոշ պաշտոնյաներ մեկնեցին ուղիղ Բաքու։ Իտալիայի վարչապետ, Եվրոպական հանձնաժողովի ղեկավար։ Այնինչ մենք գիտենք, որ Եվրամիությունը այնուամենայնիվ Բաքվի կարիքը զգում է։ Իրականում այդպես է։ Ի նկատի ունեք հենց այս այցը, Այցը նաև դրա ուղղված կարծես։ Սովորաբար վերջի եթե տարիներին դիտարկենք, ապա փորձում են իրականացնել նաև հավասարակշռված քաղաքականություն, այսինքն այցը դիտարկել նաև տարածաշրջանային տեսանկյունից։ Ճիշտ է, համաժողովը Հայաստանում էր կազմակերպվել եւ Հայաստանը բնականաբար ունի առանձնահատկություն այս առումով, բայց միգուցե պետությունների ղեկավարները որոշ այցը ձևակերպում են նաև տարածաշրջանային իմաստով, ձևակերպում են նաև Հայաստան-Ադրբեջան, իհարկե խաղաղության կոնտեքստը մի կողմ դրած, իրենց անհրաժեշտ է նաև հաղորդակցության ուղին։ Հիմա դրա ադրբեջանական էներգակիրներ։ Իհարկե, ադրբեջանական էներգակիրներ կամ եթե դիտարկում ենք Հայաստանը որպես կապակցող օղակ ասիական երկրների հետ, ապա առանց Ադրբեջանի դա շատ ավելի դժվար է իրականացնել, տարածություն չկա աշխարհագրական, Իրանի հետ գիտենք ինչպիսի հարաբերություններ են, միգուցե առաջիկա տարիների ընթացքում փոփոխության ենթարկվի, բայց այժմյան համատեքստը Հարավային Կովկասն է, եւ Հարավային Կովկասում եթե Հայաստանը դիտարկվում է որպես տարանցիկ ուղի, որպես տնտեսական արժեշղթա, ապա Հայաստանը առանձին չի կարող դիտարկվել։ Պետք է դիտարկվի ինչ որ առումով Վրաստանի հետ, ինչ որ առումով Ադրբեջանի հետ, միգուցե ապագայում նաև Իրանի հետ։ Ես կարծում եմ, որ այդ համատեքստը շատ ավելի լուրջ արժեք կստանա, տնտեսական արժեք։ Մոսկվան պարբերաբար Հայաստանին հիշեցնում է, որ Եվրամիության հետ հարաբերությունները հնարավոր չէ կառուցել Եվրասիական տնտեսական միության հաշվին։ Սա արհեստական ձևակերպում չէ արդյոք։ Չեմ կարծում արհեստական ձևակերպում է, դրա մեջ իհարկե կա արհեստական չի անգամ կամ, երբ մեր արժև այդպիսի պահանջ են։ Ես կարծում եմ այս փուլում դեռ դրա անհրաժեշտությունը չկա։ Կարծում եմ դեռևս զարգացման այնպիսի ներուժ չի ստեղծվել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունում կամ այնպիսի մենք կետի չենք հասել Հայաստան-ԵԱՏՄ համատեքստում, որ դրանք միմյանց խանգարեն։ Այս փուլում չեմ կարծում դրա անհրաժեշտությունը կա, այս փուլում կա ընդհակառակը, օրինակ Ռուսաստանը բավականին լուրջ կերպով կարող է դիտարկել Հայաստանը որպես խողովակ, ես չասեմ շրջանցող խողովակ, բայց ասեմ որպես այլընտրանք, որովհետև ակնհայտ է, որ հասարակության զարգացման ներկա պայմաններում տեխնոլոգիաների դերը առօրյա կյանքում, հասարակական պահանջմունքներում, թեկուզ եւ ներքին սոցիալ-տնտեսական խնդիրների ապահովման շրջանակում ինչպիսի կարևորություն ունեն եւ ԵԱՏՄ-ի շրջանակում նույն Ղազախստանը նույնպես կարծում եմ դիտարկվում է այդ առումով, որտեղ Ղազախստանը նույնպես ունի բավականին լուրջ դիվերսիֆիկացիոն քաղաքականություն։ Ուղղակի այստեղ պետք է իսկապես լինի այնպիսի գործընկերային հարաբերություններ, որ դիվերսիֆիկացիան եւ բալանսավորումը չդիտարկվի որպես որևէ պետության ընդդեմ որևէ պետության քայլ եւ այս առումով կա անելիք, այս առումով կարծում եմ լրացուցիչ խորհրդատվությունների, խորհրդակցությունների կարիք կա։ Օրինակ, ռուսական շուկայում վերջին օրինակներ ամենաթարմ, եթե անհրաժեշտ է խոսենք դրա մասին, հայկական ապրանքները որոշակի դժվարությունների են հանդիպում իրացման շրջանում։ Ինչու՞։ Եթե մենք Ռուսաստանին այդքան պետք ենք։ Մենք իհարկե Ռուսաստանին պետք ենք, Ռուսաստանն էլ մեզ է պետք, դա փոխադարձ պետք է լինի, ոչ միայն մենք Ռուսաստան։ Եթե ձևակերպենք այնպես, որ մենք Ռուսաստանին պետք ենք, մեխանիզմը լիարժեք չի աշխատի։ Դա պետք է լինի փոխադարձության սկզբունքով։ Իհարկե հաշվի առնելով պետությունների մասշտաբները, հաշվի առնելով պետությունների նպատակները, բայց փոխադարձության սկզբունքը կարծում եմ պետք է աշխատի։ Գիտեք, ես չէի ցանկանա 1-2 ապրանքատեսակի շրջանակում կարծիք կազմել, բայց ես կարծում եմ, որ եւ երրորդ երկրներ կարող են այստեղ ազդեցություն ունենալ, եւ նաեւ պետությունների ավելի ցածր մակարդակներում գործող
ենթակառուցվածքներ, միջգերատեսչական մարմիններ կարող են ազդեցություն ունենալ։ Իհարկե, ջերմուկի պարագան, եթե դուք դիտարկեք, այո, ջերմուկի պարագայում կարծում եմ խնդիրը մի քիչ ավելի շատ բարձրաձայնվեց, անկեղծ համացանցում բաց աղբյուրներում շատ մեծ տեղեկատվություն չկա այդ առումով, պատճառների առումով, ինչ չափով էր խնդիրը իրական, ինչ չափով էր արհեստական, կար արդյոք խնդրին հավելյալ այսպես բարդություն հաղորդող գործոններ թե ոչ, բայց կարծում եմ դրանք միջգերատեսչական մակարդակում լուծվող հարցեր են։ Առնվազն այս պահին ես չեմ կարծում, որ իմաստ ունի դա շատ կամ նմանատիպ խնդիրները շատ մեծ ծավալում ունենան, որովհետև դրանք իհարկե ինչ որ մի փուլի կարող են խանգարել նաև միջպետական հարաբերություններին։ Մենք պետք է հասկանանք նաև, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների աշխարհագրական առումով մեջտեղում կա Վրաստան, եւ Վրաստանը կարող է շահագրգռված լինել, ինչպես տարանցման հարցում խնդիրներ առաջանալով, ի նկատի ունեմ հավելյալ արդյունք պահանջի այդ առումով, ապրանքների փոխարինելիության առումով, եւ սրանք գործոններ են, որ պետք է հաշվի առնվեն։ Ռուսաստանը պետք է որ շահագրգռվածություն ունենա հայկական երկաթուղիները օպերատիվ կարգով վերականգնելուն, չէ՞, եթե հաշվի առնենք ինչ զարգացումներ են տեղի ունենալու այդ մասում։ Գիտեք, դրանք բարդ հարցեր են, վերականգնելու առումով ինչի համար, եթե նկատի ունենանք որ շահագործվեն այդ Հայաստանը շրջափակումից դուրս է գալիս, ստեղծում են այլընտրանքային ուղիներ, որոնք կարող է նաև Ռուսաստանին օգտակար լինել։ Ես այն կարծիքին եմ, որ ոչ միայն Ադրբեջանի տարածքով, այլ նաև Թուրքիայի տարածքով ինչ-որ ճանապարհների բացումը դեպի Ռուսաստան շատ ավելի մեծ մատակարարման շղթա կարող է ստեղծել, քան Վրաստանի տարածքով։ Այսօր ամբողջ ԵԱՏՄ տարածքը Հայաստանի համար ԵԱՏՄ տարածք ապրանքների մատակարարումը հանդիսանում է Վրաստանը, Վերին Լարսը, որը իսկապես խնդրահարույց է։ Եթե Ռուսաստանը կարողանա մինչև այժմ իրականացված քաղաքականության շրջանակում, օրինակ, պետք է փորձ արվեր բացել Վրաստանով սահմանը երկաթուղու դեպի Ռուսաստան, Աբխազիան, այո, կամ Ադրբեջանով դեպի Ռուսաստան։ Եվ այս ընթացքում այդ ճանապարհներից ոչ մեկը չի աշխատել։ Հիմա խոշոր հաշվով տեսնում ենք, որ միտում կա Ադրբեջանով բացվելու, իհարկե առայժմ Ռուսաստանից ապրանքները Ադրբեջան, Վրաստան, Նոր Հայաստան այսպիսի երթուղով են, բայց եթե քաղաքականությունը միտված է նրան, որ ճանապարհները բացվեն, ես կարծում եմ այդ առումով պետք էր հավելյալ ջանքեր, սակայն այդպիսի ջանքեր չեն եղել։ Այսինքն Հայաստանի երկաթուղի դիտարկվել է որպես փակ շղթա։ Ինչին է պետք դա Ռուսաստանին։ Եթե Ադրբեջանով կամ Վրաստանով որևէ ջանք չի ներդրվել բացելու։ Հիմա երբ շղթան բացվում է։ Երբ շղթան բացվում է, ես կարծում եմ, որ Ռուսաստանը պետք է մեծ շահագրգռվածություն ունենա։ Իհարկե, այստեղ տնտեսական հարցերին զուգահեռ միանշանակ պետք է լինեն քաղաքական հարցեր, քննարկումներ, ինչպիսի մասնակցություն կունենա Ռուսաստանը, արդյոք եւ այստեղ մեծ չափով կախված է նաեւ ներդրողները ինչպիսի ցանկություն կունենան, ինչպիսի հարաբերություններ կարող են ձևակերպել Ռուսաստանի հետ, որովհետև սա միանշանակ հայաստանյան կապիտալով ստեղծվող ի նկատի ունեմ թրիփը կառույց չէ, հայաստանյան կապիտալը ունի փոքր մասնակցություն եւ բնականաբար որոշումների կայացման մեջ այստեղ հարցեր կարող են առաջանալ։ Հիմա որքանով դա կստացվի Հայաստանի կառավարության միջոցով լուծել, որքանով կստացվի ուղիղ հարաբերություններ ունենալ, օրինակ ԱՄՆ, Ռուսաստան ունեն որոշակի հարաբերություններ, ես տեղյակ չեմ մանրամասներից նրանք անդրադառնում են թրիփին, չեն անդրադառնում, բայց այն, որ թրիփը կարող է ունենալ տարածաշրջանային մեծ նշանակություն, ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Իրանի համար, իմ կարծիքով դա միանշանակ կարող է աշխատել։ Ռուսաստանը մի քանի անգամ ցանկություն հայտնել է միանալ թրիփին։ Բայց դա այս կոնյունկտուրայում կարծես թե անհնար է։ Այս կոնյունկտուրայում դեռևս թրիփի վերջնական նախագծման, իրականացման այստեղ հստակ պլաններ չկան։ Անկեղծ ինձ չի հանդիպել որևէ տեղեկություն, որ Ռուսաստանը ցանկություն հայտնել է միանալ
թրիփին։ Ռուսաստանը ցանկություն հայտնել է օգտագործել այդ շղթան։ Դե ասել առանց մեզ հնարավոր չի շահագործել։ Ինչ շրջանակում, հիմա հասկանալի է դա ինչ շրջանակում միանալ որպես ռուսական երկաթուղիներ, ես դա այս փուլում կարող եմ, ես զուտ տեսականորեն կարող եմ ենթադրել, որ այս փուլում դա կարող է խնդիր առաջացնել։ Ինչու, որովհետև ռուսական կապիտալի հանդեպ կան որոշակի վերապահումներ։ Այդ կապիտալը լինի Հայաստանում, թե Ռուսաստանում, իհարկե սա խնդիր է նաև հետագա բանակցությունների շրջանակում, բայց մենք տեղյակ ենք, որ առնվազն Թուրքիան, որ գոնե մամուլի մակարդակում տեղյակ ենք, որ Թուրքիան Ռուսաստանի հետ ունենալով կարծում եմ շատ ավելի լուրջ տնտեսական եւ քաղաքական հարաբերություններ, չի ցանկանում երկաթուղին միացնի Կարսի հետ եւ ցանկանում է միացնել Նախճեվանի հետ։ Սա արդեն խնդիր է։ Այսինքն իրենք դիտարկում են այդ հատվածը որպես ռուսական, որքանով որ մամուլով հայտնի է ինձ, եւ ոչ թե Կարս Գյումրին ցանկանում են միացնել թրիփին, այլ Կարսից կառուցում են հավելյալ ենթակառուցված դեպի Նախիջևան, որ շրջանցեն երկաթուղին։ Գոնե այս առումով Ռուսաստանը Թուրքիայի հետ բանակցելու կարծում եմ խնդիր պետք է դնի։ Եվ եթե ստացվի որոշակի չափով այդ խնդիրը լուծել, բնականաբար կարող է հետագա արդեն քայլերի համար դաշտ բացվել։ Իրանյան ճգնաժամը ազդում է թրիփի մթնոլորտին։ Միանշանակ ազդում է, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ թրիփը դեռևս փաստաթղթային փուլում է, միևնույնն է թրիփի գործնական կիրարկումը երկար կտևի, տարիներ կտևի, կարծում եմ առայժմ դրա վրա կառուցել քաղաքականություն, որ բացասաբար կանդրադառնա, իմաստ չունի։ Բայց կա մեր արտգործնախարարի պրոգնոզը այդ մասով, որ եթե մտնենք արդեն շինարարական փուլ թրիփի, մեզ երրորդ կողմը անհրաժեշտ կլինի։ Չի նշում ում մասին է խոսքը։ Մենք կարող ենք ընդհանրապես ենթադրել, ով կարող է լինել երրորդ երկիրը։ Ի նկատի ունեք Թուրքիա, Ադրբեջան, գիտեք, այստեղ դուք նշում եք, որ Ռուսաստանն է բանակցությունների մեջ, իհարկե դա կարող է լինել, մենք գիտենք, որ Իրանը Սյունիքում ունի ճանապարհաշինական որոշակի աշխատանքներ, դա կարող է լինել եւ ընդհանրապես եթե ստացվի, որ համագործակցային միջավայր ձևավորվի թրիփի շրջանակում, միանշանակ դրանից կշահի եւ Հայաստանը եւ տարածաշրջանի երկրները։ Այլ հարց, թե այդ համագործակցության շրջանակում, այդ համագործակցային միջավայրի շրջանակում, որ երկիրը ինչպիսի պահանջ կարող է ներկայացնել։ Միգուցե պահանջները հենց սկզբից լինեն այնպիսին, որ դրանք չիրականանան եւ թրիփը չիրականանա։ Համենայն դեպս, եթե իսկապես երրորդ երկրներ եւ նաեւ չորրորդ երկրներ միանան շինարարական աշխատանքներին, ես կարծում եմ, որ իսկապես այդ երկրները միտված կլինեն Հարավային Կովկասում ապահովել խաղաղություն, երկարաժամկետ խաղաղություն եւ ստեղծել նոր արժեշղթա։